Ես ուզում եմ ասել, որ մենք հենց նոր ներկա գտնվեցինք Թումոյում Արիկի կողմից ստեղծված Թմբա-Ta երաժշտական խմբի կատարմանը,
ուզում եմ ասել, որ Արիկը շատ հետաքրքիր դասավանդման մեթոդ ունի, որովհետև հավաքում է երեխաներին, որոնք երաժշտական տաղանդով են օժտված, եւ նաեւ երեխաներին, որոնք այնքան էլ երաժշտական չեն, ու 3 ամիս նրանց հետ աշխատելուց հետո կարողանում է այնպես անել, որ երեխաները գրեթե նույն մակարդակի վրա կարողանան երգել։ Ինչպես է կարողանում այս հրաշալի արդյունքին հասնել։ Հիպնոզ եմ անում։ Միակ բանը, որ արդյունք ա բերում, այդ աշխատանքն է, այդ բոլորը գիտենք, դիսցիպլինայի աշխատանքի փորձի փոխանակման, այստեղ ավելի շատ էքսպերիմենտալ մեթոդիկա է, ավելի շատ էքսպերիմենտներ ոչ թե երեխաների վրա, այլ երեխաների հետ։ Էքսպերիմենտի ժամանակ երեխաները մաս են կազմում ոնց որ գիտական process-ին, որպես ասիստենտներ, որոնք էլ իրենց գործերն են տնում եւ ջանքն են տնում աշխատանքի մեջ։ Դրա շնորհիվ է, որ մենք ունենք արդյունք։ Կարծում եք, որ էքսպերիմենտալ կրթությունը Հայաստանում ապագա ունի, ու նաև ինչով է ձեր մեթոդը դասավանդման տարբերվում երաժշտական դպրոցներում դասավանդվող տրադիցիոն մեթոդից։ Փոքր ժամանակ նկարչական էի գնում, նկարում էի ու քանդակագործությամբ էի զբաղվում։ Ես զգացի, որ երաժշտություն սարքելը կամ երաժշտություն գրելը եւ ապա մշակելը քանդակի պրոցեդուրա ունի։ Այսինքն մատերիան վերցնում ես ու սկսում ես աշխատել իր հետ։ Գտնում ես մի բան, որը արդեն կարող է հետաքրքիր թվալ։ Այսինքն նույն մեթոդով աշխատում ենք երեխաների հետ։ Վերցնում ենք մատերիան, կոնկրետ մատերիան, դա կարող է լինի ժողովրդական երգ, կարող է լինի ժողովրդական երգի հատված, կարող է լինի մեր ստեղծած ինչ-որ կոմպոզինգի հատված։ Ու սկսում ենք քանդակի պես, պլաստիրինի պես կամ կավի պես, կան մշակել, այսինքն մենք նույնիսկ նույն երկերը վերցնում ենք տարբեր ձևերով, այնքան ենք մշակում, որ գտնենք ամենաճիշտ, ամենաթիպուկ կետը, որ կարող է ազդել հանդիսատեսի ու նաև մեր վրա։ Ու այդ ընթացքում մենք սովորում ենք, համ ես, համ աշակերտները։ Արտիստի գործը այդ փնտրելն է, ինձ թվում է, ինքը պիտի փնտրի։ Կարևոր հանգամանքներից մեկը ռիթմի զգացողության զարգացումն է, որովհետև երեխեքի մեծ մասը հիմնականում այստեղի ռիթմի զգացողությունից թույլ են, նաև ձայնի զգացողությունից են թույլ։ Դրանում մեղավոր են նաև իրանց ծնողները, ես ցեզ եմ ասում, որ եթե երեխաներ ունեք փոքր, ապա զբաղվեք հիմիկվանից, կարևոր չէ ինքը երաժիշտ դառնա թե չի դառնա, բայց ինքը իր հետագա կյանքի համար շատ պետական եւ շատ պետական բան կլինի։ Այդպիսի վիճակագրություն կա, որ Հայաստանում երաժշտական դպրոց հաճախող երեխաների մեծամասնությունը 3-րդ կամ 4-րդ տարուց հետո լքում են երաժշտական դպրոցները, ու ցավոք սրտի ես այդ երեխաներից մեկն եմ, ու կարող եք ասել, թե որն է այդ որոշման պատճառը, ու արդյոք կարելի է ինչ-որ կերպ մոտիվացնել այդ երեխաներին, որ շարունակեն իրենց երաժշտական կրթությունը։ Դա պրոբլեմա, ես մի քիչ առաջ այդտեղ ներկա եկա գտնվում, խոսնակներից մի քանիս անդրադարձան այդ պրոբլեմին, այդ համակարգի պրոբլեմից է։ Այսինքն մեր մոտ համակարգը ինչ-որ տեղից սխալ է գնացել, ու հիմնականում այն դասատուները, ովքեր որ 40 եւ 30 տարուց ավելի փորձ ունեն, իրանք կարծես թե ուշադրություն չեն դարձնում ամենակարևոր բանին, ինչպես սովորացնել եւ չեն բացատրում այս եւ այն բաները։ Օրինակ, երեխաներից ես էլ եմ ինտերվյուներ անել իմիջայլոց երեխաներին, իմանալով թե ինչն է հիմնական խնդիրը, որ նրանք չեն ուզում հաճախել երաժշտական դպրոց։ Երեխաների մեծ մասը բողոքում են դասատուների վերաբերմունքից, որովհետև դասատուն մեկ-մեկ ֆիզիկական ուժ է գործադրում երեխաների վրա, սխփում մատերը եւ այլն, գոռում եւ այլն, չգիտեմ ինչ։ Երաժշտության դասերին ինձ թվում է այդ պետք չի։ Երաժշտության դասի ամենակարևոր բանը դա երաժշտությունն է։ Մեր ուսումնական հաստատություններում բացակայում է ստեղծագործել հասկացողությունը։ Եթե երեխան սկսի ստեղծագործել, եթե երեխան սկսի հասկանալ ստեղծագործելու կարևորությունը, իր ամոթ դա դառնա, կոպիտ եմ ասում, թմբրանյութ, որտեվ եթե մեկը սկսում է ստեղծագործել, այլ չի կարող դրանից հետ կանգնել։ Իսկ մեր երաժշտական դպրոցներում, եթե մենք կամ համակարգը սկսի փոխվել, մի քիչ փոխվի դեպի անատական մոտեցում, դեպի երեխաների սովորեցնել մի քիչ ստեղծագործել, մշակել երգեր, իմ ասածի պես պլաստրինով խաղալ երգերի հետ, պլաստրինի պես, ինքը սկսի ավելի հետաքրքրությամբ հաջողել, թեկուս նույն Շոպենի կամ Մոցարտի գործը ես առիթ եմ ունեցել մի 3-ից 4 տարի աշխատել
երեխաների հետ կոնկրետ ֆլուտ դասավանդելով ու ես հասկացա որ երբ որ երեխան սկզբից փորձում է նյութը ընկալել այդ իրականում ահագին բարդ պրոցեդուրա է իր համար համ իր տարիքի ուղեղի հետ կապված ինքը շուտ է սկսում հոգնել բայց եթե երեխային փորձես մաս-մաս օրինակ մոցարտից մի հատ հատված վերցնես տամ տատամ տատատատատամ ու ասես էսի քո գործն է դու ես գրել ես գործը մոցարտը չի գրել վերցրու իր հետ մի քիչ աշխատի այս մասի վրա աշխատի մի քիչ ռիթմը փոխի մի քիչ տարբեր ռիթմիկ պատկերներ ավելացրու փորձել նրան ցույց տալ նաև այլ երկրների մշակույթները որովհետև օրինակ հնդիկները աֆրիկան շատ-շատ մեծ երաշտական մշակույթ ունեն որը մենք մեր երաշտական դպրոցներում հաստատություններում ընդհանրապես գաղափար չունենք իսկ դա շատ կարևոր է հենց այդ մեթոդն է որ այսօր երեխեքը մի տարվա ընթացքում ահագին զարգացրել են իրենց ռիթմիկ եւ լսողական զգացողությունները զգալով տրանսը երաշտության մեջ որովհետեւ եթե երաշտության մեջ տրանս չկա ինքը չի ազդի ոչ երաժիշտի վրա ոչ լսողի վրա հիմնականում այդ մեթոդներն են օգտագործում ու ես ցանկանայի որ մեր մանկավարժները ովքեր որ բավականին ստաժ ունեն փորձ ունեն մի քիչ հետ կան իրենց սկզբնախփյուրներին երբ որ իրանք սկսեցին դաս տալ ավելի ակտիվ ավելի եւ չմոռանան որ մեկ-մեկ գիտեք երեք դասատուները երկար տարվա դասատուները ասած մոդների արանքով ենամ երեխա էլի եկելա հեսա մի բան կսովորացնենք երտա ընտանուրի մեջ է դիտում իրան դա սխալ է այդտեղ երեխան հիասթափում է մանավանդ որ իրանը չես բացատրում մատը ինչի է սխփում եթե դասատուն երեխայի մատը սխփում է ու չի բացատրում այդ պրոցեդուրան ինչի համար է կատարում դա անհասկանալի երևույթ է երեխան 2-3 տարուց ավել չի ցգի այդ դասատուի մոտ իր համար այդ տհաճ բանկ դառնա նույնիսկ երաշտականի ճանապարհը հասկանում եք ես բարեկամներ ունեմ որոնք նույն խնդիրներ ունեն ու շատ ընկերներ ունեմ որոնց երեխաները նույնպես նույն խնդիր ունեն դա ինձ թվում է պետք է շտկել ես համաձայն եմ որովհետև ես հիշում եմ իմ մատները ոչ թե սխում էին այլ հարվածում էին ու այդ իմ մանկության ամենադաժան հիշողություններից մեկն է եղել ու եւս մեկ հարց եմ ուզում տալ։ Այդուք նշեցիք, որ քանդակագործությամբ եք զբաղվել ու նաեւ նկարչությամբ եք զբաղվել։ Լուրջ չեմ զբաղվել դպրոցական տարիներին մի քիչ։ Այսինքն հետաքրքրված չէիք շարունակելու այդ գծով ոչ թե երաժշտության։ Ճիշտ ասած, դպրոցը ավարտելուց հետո մտածում եի երաժշտությամբ շարունակեմ, դե արվեստի կերպ արվեստի գծով։ Ինչի՞ ընտրեցիք երաժշտությունը։ Չգիտեմ։ Երևի ավելի շատ էի սիրում։ Շատ սիրել չէ, ավելի շատ էի զբաղվել երաժշտությամբ, ավելի շատ փորձ ունեի, ավելի շատ գիտելիքներ ունեի այդ ժամանակ, որոշեցի ավելի լավ է դրա շարունակեմ, ավելացնեմ, քան նկարելը նկարում եմ, մետի երբել ուզանք կարող եմ նկարեմ։ Լավ, շատ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, որ եստեղ եք, ու շնորհակալություն ձեզ հրաշալի կատարման համար։ Մերսի։ Եկեք ծափահարենք։